տեսախաղեր մի բան ինչը ամբողջ աշխարհում դուր ե գալիս միլիանավոր յերիտասարքների ու միևնույն ժամանակ մի բան ինչը տանել չեն կարողանում այդ նույն յերիտասարքների ցանողները ես ինքս կյանքիս մեծ մասը տրամադրելով տեսախաղերին միշտ զարմանում էի երբ որ լսում էի այդքան բացասական կարծիք հասարակության կողմից ու երբ որ ենքամեն ժամանակը որոշեցի որ ես էլ եմ ուզում տեսախաղեր ստեղծամ ես էլ եմ ուզում մտնել այդ ոլորտ հասարակությունը որոշվեց որ ժամանակն է որ ինքը պետք է միհատել իրartifactId ակյուտը հոթելը որնա ինչքան վերջույթ ունի մսնի կյանքից մեջ։ Երբ որ ինչフォー միտեղ ես տալիս էի տեսախաղ անունը սկսվում է իր տեսախաղերի sense, տեսախաղայինն են զարգաստում են բռնություն ինքնափոփեն սարքում, հերաշնում են իրականությունից տտտտտտտտտ։ Միմոդ հարց առաջացավ։ Լավ, եթե տեսախաղերն ունեն այսքան բացասական ազդեցություն, ո՞նց է որ ես արդեն իմ կյանքից տասնամյակից ավել դրամադրելով դրանց, դեռ չեմ գժվել։ Ու բառացիորեն վշ, թողում եմ տեսախաղերը, բայց չեմ թողում ու զբաղվում ուրիշ բանով։ Այլ թողում եմ, որպեսզի ուսումնասիրեմ Իրանց-Իրանական հարդակցությունները, ինչ են Իրանը իրենցից ներկայացնում։ Ու սկսեցի։ Իրտեն տեսախաղերը չէի խաղում ինքնաբերես, իմ տեսախաղերի դոզան ստանում եմ միայն ուսումնասիրություններից։ Ու իմ ուսումնասիրություններն ից բերեցին հաստրեցին MIT professor Henry Jenkins-ի ուսումնասիրություններին։ Ու ստեր իմ առաջ բացվեց ամբողջ նկարը։ Ես իմ համար լիքը մի փեր, որոնք հասարակությունը կարծում է թե իրականություն է։ Օրինակ՝ ողնացի որ չնայես դրան, տեսախաղերը վերջին ժամանակաշրջանում մեծ տարածում են գտել, բայց ագրեսիվությունը մակարդակը երիտասարդների շրջանում ամենածածրն է վերջին 30 տարիների ընթացքում։ Իսկ Social Health Writer-ը սոցիալացություններ կատարել, որի արդյունքում ողջվեց, որ այն խաղացողները, ովքեր վիրտուալ իրականությունում հանդեսանում են վողերիմ ճշնամիներ, եւ որոնց միակ նպատակը միմյանց ոչնչացնելն է, իրական կյանքում դառնում են շատ ավելի մտերիմ։ Ինչսամար մեր մեծ հայտնագործությունն էր երբ ես իմացա որ աղջիկներն են լինել շատ սիրում տեսախաղեր։ Իսկ այն աղջիկներն ովքեր խաղերում ստանձնում են որով է ուշائر ու, ու ազնացի կերպարի դեր, կյանքում դառնում են ավելի ինքնավստահ։ ու զերք են վերում հնտություններ, որոնց հնարավորություն է տալիս նրանց իրենց կյանքի բոլոր բոլոր դժվարությունները կյանքում հաղթահարել շատ ավելի հեշտ։ Իմացա որ տեսախաղերը շատ լավ զարգացնում են մեր տարբեր ունակությունները։ Օրինակ՝ հաշխություն, ռեակցիա, պատճառահետևանքային գործելուցությունը, կրեատիվ մտածելակերպը, ֆանտազիան, նույնիսկ մեր ադապտացիոն հմտությունները, ինչը մեծ ունի դալի սպիտակ ագրավջը լինել։ Բայց հայտնաբերեցի եւս մեկ միֆ՝ դասարակության դա կարծիքներ։ Ես հայտնաբերեցի, որ հասարակությունը, որ տասնամյակից ավել փնովում էր տեսախաղերը, սխալվում էր։ Հասկացա, որ մեծամասնության կարծիքը, նույնիսկ ճնշող մեծամասնության կարծիքը Պարտավոր չէ լինել բացարձակ ճշմարտություն։ Հասկացա որ հասարակության միանգամը լինելու համար մի ահռելի մեխանիզմի փոքրիկ մասնիկը լինելու համար։ Ես նախ եւ առաջ անհատականություն պետք է լինեմ։ Գայացած անհատականություն։ Բայց հիմա եւս այս ձեր մոտ հարց առաջացավ։ Լավ, դա էլ է խաղը նորեն դրական ազդեցություն։ Բայց ինչքան ժամանակ է պետք դնաս դรามա դրել այդ ամենը ստանալու համար։ Ձեզ լավ, Ձեզ համար լավ նորություն ունեմ։ Ձեզnis 11-ը չի հասնի։ Այս արցին մեզ պատասխանում է Վաշինգտոնի հոկեպանչության համալսարանի գիտնական Ալան Կաստելը։ Ինքը մյա հետաքրքիր ուսումնասիրություն hasկացրեց, որի ընթացքում վերցվել են երկու խումբ մարդիկ։ Մի խումբը խաղում էր տեսախաղեր, մյուս մասը ոչ։ Հետաքրքիրն այն էր, որ նրանք ովքեր խաղում էին տեսախաղեր, նրանց մոտ շատ ավելի լավ էր զարգացած վիզուալ ընկալումը։ Նրանց ուղեղը աշխատում էր նույնիսկ ոչ ավելի շինը, բայց ավելի արագ ու ավելի էֆեկտիվ։ Բայց գիտեք, ամեն այդ հետաքրքիրը ո՞ն է, նրանք խաղացել էին ընդամեն Արդյունքում տեսնում ենք, շապատակային իսկ 6-ից ուր ժամ դรามատելով տեսախաղերին մենք կարող ենք ցնարալ նրանցից բոլոր նրանց դրական արդյունքները։ Ու հետ չէլ պետք չի առավոտից երկու ու 9-ը նստած լինել համակարգ չի առաջ ու հետո-հետե կործնում է տեսախցונה։ Բայց verչը մի բան եմ ասում, ասա։ Հաջորդ անգամ, երբ որ ցանկություն կառաջանա պարզապես տրվել որևէ տեսախաղի, իշեն մի փոքրիկ, բայց ապացուցված փաստ։ Աջեղության հասնելու գլխավոր գրավականը դա Գայտա Կրուցյանը դիմアドրելու ունակությունն է